Վերջին շրջանում պարոն Գրիգորյան շրջանառվում էր, որ դու կենտրոնական բանկի ամենահավանական թեկնածուն եք, նախագահի հաշվի առնելով հանգամանքը, որ հաջորդ տարի նաև Արթուր Ջավադյանի պաշտոնավարման ժամկետն է լրանում, կխնդրեի մեկնաբանեիք, որքանով են իրականության համապատասխանում, արդյոք ձեզ այդ քննարկում եղել է։ Ինձ հետ նման քննարկում չի եղել։ Ինձ հետ նման քննարկում չի եղել։ Ինչի ցանկություն։ Նախընտրում եք կառավարությունում շարունակել աշխատանքը, թե այլտեղ։ Ցանկությունների մասին ձեզ նախորդ կհաղորդեմ։ Պարոն Գրիգորյան, նաև հաճախ նշվում է, որ Ռոբերտ Քոչարյանի հետ դուք բազմաթիվ թելերով կապված եք, վերջին շրջանում կային նման խոսակցություն։ Անլուրջ։ Հիմա չկա որևէ շփում, եղել է կամ մտերմություն։ Հիմա շփում կարծում եմ ֆիզիկապես էլ դժվար թե հնարավոր լինի ունենալ, բայց ես որևէ մեկի հետ, որևէ այնպես թելերով հատուկ կապված չեմ։ Պարոն Գրիգորյան, անդրադառնալով էներգետիկ համակարգում արտաքուցիչներին, վարչապետը երեք նիստի ժամանակ նշեց, որ երկու պատճառ է եղել, երկուսն էլ արտաքին ազդեցություն։ Ինչ նկատի ունի արտաքին ազդեցությունը, ասելով մենք կարող ենք ենթադրել, որ միտումնավոր ազդեցություն ունի։ Չէ, խոսքը հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է, խոսքը իմ առաջ գալուն զսպում են ձեր, խոսք վերաբերում է տեխնիկական, արտաքին տեխնիկական հանգամանքների, այլ ոչ թե ինչ-որ որևէ այլ։ Ես այդ մասով, տեսեք, ավելովա ես պատասխանեմ հարցին, որովհետև կարող է պատասխանս պարունակի նաև ընդհանուր պատասխանը։ Ինքը բնականաբար էներգետիկ համակարգերը երկրների անջատված չեն և լոկալ չեն, իրանք փոխ միացած են տարածաշրջանում առնվազն այլ երկրների հետ, և երբ որ երկրներից մեկում տեղի ունենում տատանում, տեխնիկական տատանում, բնականաբար այդ տատանումը որոշակի տեխնիկական ազդեցություն ունենում նաև կողքի երկրի համակարգի վրա։ Տվյալ պարագայում նախնական կա մի վարկած, որ տեխնիկական տատանումը տեղի ունեցել մեր հարևան երկրում, որը ազդել է նաև մեր մոտ էներգոհամակարգի ընդհանուր տեխնիկական վիճակի վրա, բայց ես հիմա ձեզ վերջնական պատասխան չեմ կարող տալ, որովհետև աշխատանքային խումբ է ստեղծվել, սպասենք եզրակացությունների նոր ամփոփ այդ հարցը կքննարկվի։ Ճիշտն ասած, ես կարծում եմ այսօրվա մեր էներգետիկ դիվերսիֆիկացիայի մակարդակը այնպիսին է, որ ցանկացած սցենարի դեպքում ես կարծում եմ մեր ոլորտի պատասխանատուները լուծումներ կգտնեն։ Չեն կարող ասել, որ էներգետիկ համակարգը կախված մեր հարևանից կարող է տատանումների ենթարկվել ու ռիսկի տակ դրվել երկրի էներգետիկ անվտանգությունը։ Ինչը ժամեր շարունակ ստեղծում երևանը։ Գիտեք, տեխնիկական ռիսկերը իհարկե գոյություն ունեն և իհարկե չի կարելի ասել, որ բացարձակ ռիսկեր չկան, դրանք միշտ կան և որևէ կապ չունեն մեր հարաբերությունների հետ կամ ընդհանուր գեոքաղաքական հարաբերությունների հետ, բայց այնուամենայնիվ իհարկե կան մեխանիզմ, որոնք այդ ռիսկերը զսպում են, և ես կարծում եմ, որ նաև վերջի իրադարձությունը ցույց տվեց, որ էներգետիկ համակարգը մեր մոտ տեխնիկապես բավարար հագեցված է, որպեսզի որոշակի տեխնիկական շոկեր չզոքացնի։ Thank you.